Աշխարհն այս օրերին կանգնած է աննախադեպ մարտահրավերների առջև։ Դրանց թվում են կլիմայի փոփոխությունը, պարենային անապահովության աճը։ Թեև գյուղական շրջանների մեծ մասում սոցիալ-տնտեսական հենքը գյուղատնտեսությունն է, որը 2.5 միլիարդ մարդու աշխատանքով է ապահովում ամբողջ աշխարհում, անկայուն գյուղատնտեսական մեթոդներն էլ ավելի են խորացնում կլիմայի փոփոխության, սննդի անկայուն արտադրության և այլ խնդիրները։ Հիմնվելով լայն մանդատի և մեր փորձի վրա, մազծն կիրառում է համակարգային մոտեցում կայուն գյուղատնտեսությանը և կանաչ տնտեսություններին անցմանը նպաստելու հարցում։ Եվրոմիության կանաչ գյուղատնտեսության նախաձեռնությունը Հայաստանում ծրագրի շրջանակում ընտրվել են 3 արժեշտաներ, որոնցից են ոչխարաբուծությունը, բարձրաշեք խոտաբույսերը և հատիկնդեղենի մշակությունը։ Այդ 3 արժեշտաները ընտրվել են ՄԱԿ-ի զարգացման ծրագրի շրջանակում իրականացվող բաղադրիչի կողմից և իրականացվել են այս 3 տարվա ընթացքում 3 մարզերում՝ Շիրակի, Լոռի և Տավուշի մարզերում։ Ծրագրի շրջանակում 85 շահառու թվով 3 արժեշտաներում կարողացան վերազինել իրենց արտադրական կարողությունները, կիրառել նորագույն տեխնոլոգիաներ, որոնք նաև օրինակելի են այլ ֆերմերային տնտեսությունների համար։ Հնարավորություն եղավ այդ ֆերմերային տնտեսություններում նաև 2 անգամ ավելացնել աշխատողների թիվը, ընդլայնել ցանկատարածությունները, ինչպես նաև զարգացնել նոր ուղղություն, օրինակ տոհմային ոչխարաբուծությունը, որը կարող է նոր թափ հաղորդել արդեն առկա ավանդական ոլորտին։ 85 շահառուներից 18-ը ղեկավարվում են կանանց կողմից։ Կարծում եմ այս ծրագրի շնորհիվ արդեն մեծ փոփոխություն տեղի ունեցավ գյուղատնտեսության մեջ և կանաչ տեխնոլոգիաները ավելի լայն տարածում գտան։ Եվ հուսով եմ, որ նոր ծրագրեր կլինեն նաև այդ ուղղությամբ և այդ տեխնոլոգիաները ամբողջ Հայաստանի տարածքում կիրառելի կլինեն և ավելի լայն տարածում կունենան։ Ավստրիական զարգացման գործակալությունը և այստեղ համակարգող գրասենյակը կարող են հաստատել, որ ԵՄ-ը կանաչ գյուղատնտեսության նախաձեռնություն Հայաստանում ծրագիրը հաջողված է։ Մենք շատ դրական արձագանքներ ենք ստացել բոլոր 3 մարզերից և շատ հաջողությունների ականատեսն ենք եղել ծրագրի իրականացման ընթացքում։ Այս ամենը բխում է Հայաստանի ժողովրդի և ընդհանուր առմամբ մոլորակի շահերից։